Ամատես 3 ավետարանները միաձայն մեզ են ներկայացնում մեր Տեր Հիսուս Քրիստոսի կատարած հրաշքներից մեկը, որը առաջին հայացքից իր բոլոր հրաշագործությունների մեջ թվում են մի պարզունակ դրվագ։ Խոսքը Սիմոն Պետրոսի զոհքաչի բժշկության դրվագն է։ Բժշկություն ընդամենը մի պարզ ջերմությունից, ինչը որ մեր կյանքում շատ տարածված է։ Բայց 3 ավետարանիչներն էլ, և Մարկոսը, և Մաթեոսը, և Ղուկասը, կարևորություն տալով անդրադարձել են այս դրվագին։ Սովորական մի օր, սովորական մի տուն, որտեղ Հիսուս իր առաջին աշակերտների հետ հանգստանում էր, հաց էր ուտում, զրուցում էին, և նաև, երբ մարդիկ հավաքվում էին Աստծո խոսքը լսելու կամ իրենց հիվաններին էին բերում, որպեսզի Հիսուս բժշկեր, Հիսուս նաև գործում էր։ Երբ Հիսուս մտնում է ներս, ակնկալիքը այն էր, որ պետք է հանգստանային, հաց ուտեին, դիմավորող չկա, ով պիտի դիմավորեր, թե ոչ տան կինը, որ Սիմոն Պետրոսի զոհքաչն էր, որը ջերմության մեջ պառկած էր։ Ղուկասը ավելի մանրամասնություններ պատմելով նշում է, որ աշակերտները խնդրում են Հիսուսին, որպեսզի բժշկի նրան։ Այսինքն կա հիվանդություն, կա խնդրանք, և Հիսուս մոտենալով բռնում է ջերմության մեջ հիվանդության մահճում պառկած կնոջ ձեռքից և ոտքի է կանգնեցնում։ Եվ ավետարանիչները նշում են, որ անմիջապես ջերմը, տաքությունը թողնում է նրան և նա սկսում է սպասավորել, սեղան գցել և այլը։ Հետարքրական է վերջաբանը, բժշկությունից հետո սպասավորում։ Եվ այստեղ օգտագործված բայը սպասավորել միայն չի նշանակում սեղան գցել և հյուրասիրել, այլ ավելի լայն իմաստով նաև հետևել Հիսուսին։ Կա հիվանդություն, հետևապես չկա դիմավորում և սպասավորում։ Բուժվում է հիվանդությունը, մարդը հնարավորություն է ստանում սպասավորելու և հետևելու։ Եվ սա խոշոր հաշվով վերաբերում է յուրաքանչյուր մեկի, ով կանչված է հետևելու Քրիստոսին, առավել ևս նրանց, ովքեր մկրտված են և քրիստոնյա են։ Այստեղ ներկայացում է պարզ մարմնական հիվանդություն, ջերմություն, որը մարդկային կյանքում մեծապես տարածված է։ Բայց մենք գիտենք, որ հիվանդությունները ջլատում են մարդու ուժերը, ֆիզիկական, խոչընդոտում են նրա կենսագործունեությանը, աշխատանքին, առավել ևս ազդում են տրամադրությանը, փչացնելով նաև մարդ-մարդ հարաբերությունը։ Եվ Հիսուս այս տեսանելի ֆիզիկական զգալի հիվանդությունը բուժելով մի նշան է տալիս հոգևոր հիվանդության բժշկման կարևորության մասին։ Եթե մարմնական տկարության դեպքում որքան դժվար է սպասավորելը, ապա որչապ առավել, երբ մարդը հոգեպես է հիվանդ։ Ուրեմն այստեղ շատ կարևոր է Հիսուսին հետևելու նախապայման, որ է
հոգեպես մաքրվելը, հոգեպես բժշկվելը, հոգեպես տրամադիր վիճակ ունենալը, նրան իրապես հետևելու և առավել ևս ծառայության անցնելու տեսանկյունից։ Ես մի հետարքիր նաև պատճառ եմ ուզում տեսնել այստեղ Սիմոն Պետրոսի զոգաչի տաքության։ Տեսեք, Հիսուս Սիմոն Պետրոսին ծառայության է կանչում կամ իրեն հետևելու կոչ է անում նրա աշխատանքի վայրից, որը լճապն էր։ Սիմոն Պետրոս իր եղբոր հետ, Անդրեասի հետ, ցկնորս էր։ Ձուկ բռնելով և վաճառելով ապահովում էր իր ընտանիքի ապրուստը։ Եվ հիմա Հիսուս Սիմոն Պետրոսին և նրա եղբորը կոչ է արել թողնելու ձկնորսության ուրկանները և հետևելու իրեն, այն հեռանկարով, որ դառնալու են մարդկանց որսորդներ։ Մասնագիտությունը մնալու է նույնը, բայց փոխվելու է որսորդության թիրախը։ Սա կարող էր ազդել այդ ընտանիքի ֆինանսական և տնտեսական վիճակի վրա։ Կարող էր այս ազդեցությունից հարուցել ընտանիքի անդամների դժգոհությունը, նաև բարկությունը։ Մենք գիտենք, բարկությունը կարող է նաև ջերմություն առաջացնել։ Եվ եթե այս դրվագը մենք նայենք այս տեսանկյունից, Հիսուս մեղմացնում է Սիմոն Պետրոսի զոգաչի բարկությունը, նրա այդ տաքացած վիճակը, նրան ևս ներառելով իրեն հետևելու առաքելության մեջ։ Սիմոն Պետրոսի զոգաչի բժշկությունը տեղի է ունենում շաբաթ օրը։ Այս դրվագից հետո ավետարանիչները նշում են, որ երբ երեկո եղավ, տարբեր վայրերից Հիսուսի մոտ, այսինքն դեպի տուն, բերում էին զանազան հիվանդների, որպեսզի Հիսուս բժշկի։ Այսինքն նպատակը այդ մարդկանց Հիսուսի մոտ գալու բժշկություններ, բժշկություն ստանալներ։ Մարդիկ կային նաև գալիս էին հրաշքներ տեսնելու և մարդիկ կային գալիս էին Հիսուսի խոսքը լսելու։ Ինչու երեկոյան, որովհետև ըստ ծիսական ընկալման օրը փոխվում է երեկոյան։ Այսինքն սպասում էին մինչև շաբաթ օրը վերջանա, որը հրճակված էր աշխատանք չանելու օր, որպեսզի կարողանային Հիսուսի մոտ գալու այդ աշխատանք և իրենց հիվանդներին բերելու աշխատանքը կատարել, որպեսզի չընկնեին իրենց կրոնավորների մեղադրանքի տակ նաև։ Եվ Հիսուս բժշկում է մարդկանց զանազան հիվանդություններից և մյուս կողմից շեշտադրումը կա չար ոգիներից։ Միամիտ կլինի, եթե մենք մտածենք, որ Հիսուս եկել էր մարդկանց հիվանդությունները բժշկելու, հիվանդանոցները փակելու և մեկընդմիշտ հիվանդությունները վերացնել։ Հիսուսի բժշկությունը մի քանի իմաստ ունի։ Առաջներդին նշան էր հոգևոր խորը բժշկության, որը մարդու մեղքն է։ Նշան էր
մեղքի ծառայությունից մարդուն հանելու եւ չար ոգիների տիրապետության տակից հանելու եւ վերջնական մահից փրկելու։ Սիմոն Պետրոսի զոհքաչի ջերմությունը եւ նրա տկարությունը խորթանիշն է մեր յուրաքանչյուրիս հոգևոր տկարության, հոգևոր ջերմության, հոգևոր անշարժության, որը անընդհատ խոչընդոտում է մեր առողջ հարաբերություններին, մեր հավատքին, մեր սպասավորությանը, մեր քրիստոնեական ընթացքին։ Եվ սրա բուժման տարբերակը ապաշխարությունն է, հոգեպես վերականգնելը, չարի ծառայությունից դուրս գալը եւ ուղղելը դեպի Աստծո։ Ապաշխարության կոչված ենք բոլորս։ Հիսուս իր քարոշչությունը սկսեց հենց այս կոչով. Ապաշխարեցեք, որովհետեւ երկնքի, ասել է թե, Աստծո թագավորությունը մոտեցել է։ Ինչ է նշանակում ապաշխարել։ Ապաշխարելը դարձի գալն է։ Բայց եթե ավելի մանրամասն ներկայացնենք ապաշխարելը, ապաշխարելը մի քանի օղակից է բաղկացած։ Նախ պիտի մարդը հասկանա, որ ինքը ընկած է։ Մինչև այս ընկալումը չունենա, ապաշխարության մասին իզուր է խոսել։ Հաջորդ օղակը մարդը պետք է հոժարություն ունենա, պետք է ցանկանա այդ ընկած վիճակից բարձրանալու։ Երրորդ մակարդակը արդեն խոստովանության մակարդակն է։ Խոստովանելու, բարձրաձայնելու իր հոգևոր տկարությունը, պատճառված զանազան մեղքերով։ Եվ չորրորդ մակարդակը արդեն հաստատական վճիռ կայացնելը, այլևս չընկնելու, չմեղանչելու, Աստծուց երես չդարձնելու եւ կյանքը բարի գործերով զարդարելու։